Welcome ձեզ բոլորի հանդիպելու։ Սորենին առանձնապես իմաստունի մեր հանդիպումը, ինձ համար իմաստունի, որպեսզի ձեզնից լսեմ, հասկանամ ձեր պատկերացումները, ինչ է տեղի ունենում եւ արդյոք լուծումներ տեսնում եք եւ ինչպիսի։ Մանավանդ հասկանամ, թե ինչպիսի սպասելիքներ ունեք նաեւ նախագահից։ Եվ իմ անհանգստությունները շատ են որպես նախագահ եւ որպես անհատել առանձին, բայց անհանգստությունից մեկը նաեւ կապված է ձեր սերունդի հետ, որտեղ եթե մենք չկարողանանք այս օրերին հաղթարել այս վիճակը եւ հստակ չլինի, թե ուր ենք գնում, որն է ծրագիրը, սրանից 5-10 տարի հետո որտեղ ենք լինելու, այսինքն չտեսնենք այն լույսը, որը մեր առջևում է, այս թունելի վերջում է, ես անհանգիստ եմ նաեւ ձեր սերնդի համար, որտեղ ձեր սերնդը ցավոք սրտի լինելով կրթված, զարգացած մարդիկ, որոնք իրենք արդեն են տարիքում են, որ իրենց ապագան կապելու են նաև իրենց երեխաների հետ, եւ եթե իրենց ապագան այս երկրում չտեսնեն, եւ ցավալի արտահոսք եմ տեսնելու ձեր հետ միասին, իսկ դա դուք իրականում այս երկրի ապագան եք, բոլոր զրույցները եւ խոսակցությունը այս երկրի մասին այսօր իրականում ձեր մասին են, ինձ համար համենայն դեպս։ Նախ եւ առաջ ցանկանայի լսել ձեր եւ ձեր կարծիքը եւ ձեր տեսլականը։ Հարցս հետևյալն է։ Առաջինը, շատ ենք խոսում այսօր մեր սահմանին տիրող իրավիճակի մասին, ու ժողովուրդը չի պատկերացնում, թե ինչ տարբերակով է տեղի ունենում դեմարկացիան։ Մեկ ասում են GPS-ով, Google-ով, մեկ ստեղից ասում են ՀԽՍՀ սահմաններով, ՀԽՍՀ քարտեզով, բայց ո՞ր մի քարտեզով, 20-ականների, 80-ականների եւ այլ։ Միգուցե նախագահի ինստիտուտը եւ դուք ունենալով ձեր կշիռը կարողանայիք պարտադրեիք մեր իշխանությանը ժողովրդին հստակ ասել, թե ինչ եղանակով ու ճանապարհով է տեղի ունենում դեմարկացիան։ Իսկ ավելի ներքաղաքականի վերաբերյալ, ես նրան անդրադարձել եմ դեռ 2 տարի առաջ իմ հոդվածներից մեկում, լեգիտիմ իշխանությունը պետք է ձեռնամուխ լինի կոնսոլիդացնող ու միավորող արժեհամակարգի ներդրման, քանի որ հասարակությունը բարդ մեխանիզմ է եւ այնտեղ կան հակասություններ, որոնք չպետք է վերաճեն հակադրության։ Հիմա մեր մոտ արվել է ճիշտ հակառակը, չմտածենք ինչու, ոնց եւ ինչպես։ Ինչ կարող ենք անել հիմա։ Պետք է երկխոսություն, այսինքն լսելիություն տարբեր քաղաքական հայացքների, գաղափարների պայքար, որը հիմա չկա։ Մենք հիմա ունենք քաղաքական դաշտում մի կողմից վարչապետին իր թիմով, մյուս կողմից 17 կուսակցությունները, որոնք ըստ էության նույն ծրագրի շուրջ ասում են, որ մենք ավելի լավ կանենք։ Միգուցե դուք որպես նախագահ կարողանայիք հնարավորություն ունենաք ստեղծել մի հարթակ, որտեղ այս երկխոսությունը կարողանար ապահովվել։ Շատ սահմանները դեմարկացիա, իհարկե շատ ցավոտ խնդիր է դեմարկացիան, նաև հետևանք է, ասենք, պատերազմում մեր պարտության, նաև հետևանք է նրա, որ այսօր շատ պետական ինստիտուտները չեն աշխատում, որ պետք է աշխատեին, որտեղ դեմարկացիան ինքնին չի լինում։ Լավ, դուք խոսեցիք մեթոդի մասին, ինչպես GPS-ով, Google Map-ով կամ ասենք խորհրդային միության դեմարկացիոն որոշումներով, բայց նախ եւ առաջ մարդիկ են դրանք, նախ պրոֆեսիոնալ մարդիկ, որոնք դեմարկացիան հասկանում են ինչ բան է, եւ երկրորդը ուժայինները, որ պետք է կանանաս լինեն, որ պետության ներկայությունը պետք է ունենաս։ Ցավոք ստի շատ տեղերում մենք երկուսի բացակայությունն էլ ունենք, հիմա մեթոդը մեթոդ է, բայց երկուսի բացակայությունն էլ կա։ Ես իմ ձայնը բարձրացրել եմ այդ առիթով կառավարության, իհարկե, բայց ձայնը բարձրացնելու ցանկում ուրիշ հնարություն չունեմ, չեմ կարող համապատասխան նախարարին կանչեմ ոտս եւ հանձնարարություն տամ, ելնելով այդ իրավիճակից որպես երկրի գլուխ, նամակ եմ գրել իմ գործընկերոջը, որտեղ գործընկերը մասնակից է այս պրոցեսին, խոսքը Ռուսաստանի նախագահին նամակ եմ գրել, խնդրելով իրեն, որպեսի գոնե ինքը լինելով համաստորագրող հայտարարության, աջակցի խնդիրների լուծմանը, բայց նաև նամակի մեջ մատնանշել եմ հնարավոր լուծումները, դրանցից մեկը օրինակ խորհրդային տարիներին 84-ից մինչև 88 թվականի վերջը դեմարկացիոն քննարկումներ են եղել, եւ ոչ միայն քննարկումներ, բանակցություններ են եղել, որի արդյունքում երկու խորհրդային հանրապետությունների կառավարությունների ղեկավարների տեղակալները փաստաթուղթ ստորագրել են դեմարկացիոն։ Այսինքն դա փաստորեն ինչ որ ավարտված պրոցես էր։ Հիմա կա տեղեր, որտեղ մեզ համար ավելի նախընտրելի է, որ խորհրդային փաստաթուղթը աշխատի,
չկարտվել, որտեղ հավելի նախընտրելի է, որ աշխատի, ասենք, ժամանակակից մեթոդները։ Բայց մենք երկուսին էլ պետք է տիրապետենք, որ եւ մանակցող պետք է ունենանք, որ այդ կետի վրա իր ուժայինների հետ միասին կամ առանձին նստած այդ բանակցությունը վարի։ Հակառակ դեպքում սա ճանապարհ է մեկ ուղղությամբ, այսինք իրենք գալիս են, իրենք որոշում են, իրենք տնում են սյունը, թողնում գնում են։ Նմանատիպ պատերազմներից հետո, առաջել եւ հետո էլ հսկայական թվով լինելու են դատական վեճեր, որտեղ մենք պետք է շատ բարձր մակարդակով մեզ ներկայացնենք, որպեսզի մեր պետական եւ ազգային շահերը կարողանք պաշտպանել։ Բայց այսօր նաեւ խնդիր ունենք առաջնահերթին մեր պետության ներկայությունը հենց այդ սահմանի վրա։ Եթե պետությունը ներկայացնող մարդ չկա սահմանի վրա կանգնած, անհնարին է լինելու ինչ որ բան կիրառել։ Հիմա երկխոսության մասին խոսեցիք։ Ձեր ասած իսկապես գոյություն չունեցող երկխոսությունը, երկխոսություն այսօր եւ իշխանության, կառավարության եւ իհարկե նաեւ ընդդիմության։ Մենք բոլորս էլ գիտենք, նորություն չի, ինչին ձևով այս 2.5 տարվա ընթացքում այս հասարակությունը բաժանվել էր սևերի ու սպիտակների։ Հիմա այդ տերմինը ես չեմ հնարել, հավանում եմ, չեմ հավանում, օգտագործում եմ, որտեղ կա ինքը։ Ես ձեզ հետ համաձայն եմ, որ ունենք շատ տարօրինակ իրավիճակ, որտեղ ունենք, ասենք, սևեր սպիտակներ նորից, թող բոլոր ինձներ են այդ տերմինների համար, որտեղ չես կարող մարդկանց գաղափարները, գաղափարախոսությունը այդքան պարզեցնել սև ու սպիտակի, որտեղ սևը մեր գույնը չի, սպիտակն մեր գույնը չի, սրանք են մեր գույները։ Մենք կարիք ունենք ոչ միայն երկխոսության, որի կարիքը այսօր կա, եւ կարիքը կա, որպեսզի գոնե այն քաղաքական շրջանակները, որոնք պատասխանատու են այսօր երկրի ապագայի համար, խոսեն իրար հետ։ Եվ այդ պատճառով էր, որ ես հենց պատերազմի ավարտի առաջի օրերից հետո, երբ որ իմ վերաբերմունք ասեցի եւ առաջարկեցի լուծումը, որը պետք է լինի, սկսեցի հանդիպել բոլոր քաղաքական շրջանակների հետ։ Առաջինը հանդիպեցի վարչապետին, դրանից հետո բոլորի հետ։ Իմ խնդիրը հետեւալ կա, արդյոք կան ընդհանուր կետեր, որտեղ կարելի է անց բերել եւ երկխոսության։ Ու ես որոշակի փորձ ունեմ, ասենք, բանակցային, դիվանագիտական։ Ցավով տեսնում եմ, որ այդ կետերը շատ քիչ են համարյա, որ կարողանաս բերես իրենց։ Եվ այդտեղ բացակայում է մեծ ձայն ունեցող այդ Եռագույն Հայաստանը, չկա այդ խոսակցությունների մեջ։ Հիմա ես առաջարկել էի բանավոր եւ գուցե գրավորել լինի, որպեսզի այս ինստիտուտը շենքը դառնա այն տեղը, որտեղ կան իրար հետ խոսեն։ Ես կողմնակից եմ, որ այդ մեծամասնությունը խոսի։ Եվ այդ պատճառով էր, երբ որ ես առաջարկեցի, ասեցի, որ կառավարությունը պետք է հրաժարական տա։ Եվ դրանից հետո պետք է ձևավորվի նոր կառավարություն, եւ այդ կառավարությունը պետք է լինի ազգային համաձայնության։ Այսինքն այդ կառավարության մեջ բոլորը պետք է լինեն պրոֆեսիոնալ, որևէ մեկը չպետք է ներկայացնի որևէ կուսակցություն կամ գաղափարախոսություն։ Մարդիկ պետք է գան ինչ որ ժամանակով, որտեղ հենց սկզբից հայտարարում ես, որ ունենալու ես ընտրություններ, ենթադրենք 1 կամ 1.5 տարի հետո կամ 5 տարի հետո։ Ինչի համար, որպեսզի կառավարությունը պետք է հստակ իր առջև ունենա դրված ծրագիր։ 1 տարվա ընթացքում, 5 տարվա ընթացքում տունտան նրանց, ովքեր տուն չունեն, եւ խոսքը հենց մեր հայրենակիցների մասին է, նաեւ Արցախից որ եկել են, այսօր տուն չունեն, հաղթահարել առողջապահության հարցերը, լուծել COVID-ի դեմ պայքարը, կազմակերպել, հա, անել ամեն ինչ, որպեսզի տնտեսությունը գոնե սկսի աշխատել, այսինքն այնպեսի օրենքներ, որոնք կաջակցեն տնտեսության աճին, եթե պետք է որոշ տեղերում հարկային արտոնություններ տան, դրա մասին էլ խոսեմ։ Այսինքն պարզ ծրագիր, վերակառուցել բանակը առավոտվանից սկսած, զբաղվել դեմարկացիայով, որի մասին դուք ասում եք։ Այսինքն պարզ ծրագիր, որտեղ պրոֆեսիոնալ մարդիկ, մեկը պրոֆեսիոնալ կազմակերպիչ առողջապահության, մեկը եւ այս կառավարությունը ազգային համաձայնության կարող էր լինել եւ հնարավորություն տալ բոլոր քաղաքական ուժերին գնային պատրաստվեին 1 տարի հետո ընտրություն են խնդրեմ, եւ հնարավորություն տալ, որ այս Եռագույն Հայաստանը նոր կուսակցություններ, նոր խմբեր, նոր անհատներ ծներ։ Որտեւ այսովա ձեր ընտրությունը որպես ընտրողների հետեւյալն է՝ սպիտակ կամ սև, ուրիշ չկա։ Բայց իրականում այդպես չի լինում, չէ՞։ Պետք չի ամեն անգամ սպասել, որ փրկիչ պետք է գա։ Ոչ թե պետք է փրկիչ լինի, այլ բոլորս համաձայնվենք մի սկզբունքի, տեսլականի, ծրագրի, եւ այդ փրկիչը պետք է լինի պետությունը, պետականությունը եւ պետական ինստիտուտները, եւ մինիստրությունը չնույնացվի անհատի հետ, վարչապետը չնույնացվի կառավարության հետ։
Մենք ինստիտուտներ պետք է ունենանք, որ աշխատեն։ Մեր մոտ շատ ինստիտուտներ չեն աշխատում։ Այսինքն 30 տարվա ընթացքում չեն կայացել, որպես այդպիսին, որ կարող է, ասենք, ենթադրենք որոշակի ոլորտը առաջ տանի անկախ անհատից։ Եվ լավագույնն այն կլինի, որ ինստիտուտը այնքան հզոր լինի իր տրադիցիայով, սկզբունքներով, պրոֆեսիոնալ մարդկանցով, որ վերևում, եթե նախարարին փոխեցիք, բան չի փոխվում։ Ուժեղ առաջնորդ այն մարդն է, որ կարողանում է մարդկանց համախմբել գաղափարի և սկզբունքի հետ ճանապարհի շուրջը, ուժեղ առաջնորդը նա է, որ կարողանում է նաև հստակ պատկերացում ունենալ, որը արդյունք է քննարկման, բայց արդեն ձևավորված, բյուրեղացված և բոլորը համաձայն են, ուժեղ առաջնորդը նա է, որ չի վախենում իրենց ավելի ուժեղ մարդկանցից, ուժեղ առաջնորդները պետք է լինեն մարդիկ, որոնք ոչ միայն ճանապարհը ցույց տան, լինեն լավ կառավարիչ և միաժամանակ պատասխանատվություն կրես։ Եվ ամեն րոպե պատրաստ լինես քո արած սխալի համար պատասխան տալ։ Այդ է ուժեղ առաջնորդություն։ Այնպես որ կարիք ունենք, այո, ոչ միայն ոչ թե երկխոսության, այո, ես ամեն ինչ անելու եմ, որ գոյություն ունեցող քաղաքական ուժերը փորձեն իրար հետ խոսել, այլ ոչ թե փողոցում հակադրվեն։ Դեռ եթե վաղ ընտրություններ լինեն, այդ հակադրությունը տեղափոխվել է ընտրական տեղամաս։ Եվ պատկերացրեք, այդ ընտրական տեղամասում ինչեր են լինելու, որ անթույլատրելի է։ Չի կարելի այս երկիրը տանել դեպի քաղաքացիական ընդհարումներ, բայց որ պետք է սկսի խոսել Եռագույն Հայաստանը, ես ճիշտ ասած իմ առաջին ուղերձը ձեզ հետևյալն է, սկսեք խոսել։ Դուք գիտեք, թե ուր տանեք այս երկիրը, դուք պատրաստ եք ձեր կրթությամբ, դիրքով պատրաստ եք լսելու, ընկալելու և միաժամանակ մասնակցելու այդպիսի ուղու ձևավորմանը։ Ապագա 30 տարին գոնե դուք եք լինելու պատասխանատու այս երկրի համար։ Եվ եկել է ժամանակը, որ դուք ինքներդ որոշեք, թե այս երկիրը ուր գնա։ Տաթև Թադևոսյան, Արարող սերունդ հասարակական կազմակերպության նախագահ։ Թեժանում է Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքացիների ցույցերը, որի ընթացքում հաճախ տեսնում ենք ոստիկանական ուժերի անհամաչափ և շատ հաճախ նաև բիրտ ուժի կիրառում։ Նախ ուզում եմ դա մեկնաբանեք, և երկրորդ հարցս հետևյալն է։ Դուք նույնպես միացել եք Փաշինյանի հրաժարականի պահանջին, սակայն միևնույն ժամանակ շարունակում եք ստորագրել բոլոր այն որոշումները, որը նա ներկայացնում եք, խնդրում եմ ասեք, ինչու եք ստորագրում, և ես ակնկալում եմ քաղաքական պատասխան։ Ամեն մի այդպիսի փորձ և ամեն մի այդպիսի կարմիր սահման անցնելը վնասում է մեր պետությանը և պետականությանը։ Նման դեպքեր ամեն օր տեղի են ունենում, ինչ-որ մեկին հրում են, մեկի նկատմամբ բիրտ են, բայց պատկերացրեք, նախագահ ամեն օր սրա մասին խոսի, երբ որ ակումուլացվում է, դառնում է արդեն անընդունելի, աններելի, ես անպայման խոսելու եմ, եմ կասկածեք այդը։ 18 թվականին ես հրապարակիչ եմ, որտեղ մեծ վտանգ էի զգում հսկայական ընդհարման։ Եվ Նիկոլ Փաշինյանին առաջին անգամ հանդիպել եմ այդ հրապարակում։ Իջել էի նրա համար, որպեսզի այդ ընդհարումը չլիներ։ Ես իմ ունեցած շատ քիչ գործիքները պետք է շատ էֆեկտիվ օգտագործեմ, խոսեմ այն ժամանակ, երբ որ իսկապես արդեն հնարավոր չի չխոսել։ Երբ որ ես խոսում եմ երկխոսության մասին, հենց դա նկատի ունեմ, որ փողոցից այդ խոսակցությունը ամենասուր բարերով թող տեղափոխվի այս շենք։ Ես ես գնալով, պտտվելով բոլորին և սկսեցի վարչապետից, պտտվեցի, եկա նորից վարչապետին հանդիպեցի, դրանից հետո հանդիպել եմ նաև նորից հանդիմության ղեկավարներին, անդադ մերժում կա երկու կողմի։ Հիմա օրենքների մասին, երբ որ դու խոսում ես, ես նորից եմ կրկնում, ես շատ հստակ եմ ասել, ասել եմ, որ կառավարությունը հրաժարական պետք է տա։ Ինձ ասում են, պարոն նախագահ, դուք ասել եք, կառավարությունը պետք է հրաժարական տա, բայց ստորագրեցիք արտգործ նախարարի նշանակումը։ Այո, իհարկե ստորագրեցի, որ երբ որ Լավրովը գալիս Հայաստան բանակցելու, այդ աթոռը դատարկ չի կարող լինել, երբ որ Զորա Բնացականյան գնացել։ Բայց ես պահանջել եմ կառավարության հրաժարական, այո։ Հիմա սա այս տրամաբանության, ձեր պատասխանը դա տրամաբանության շարունակության մեջ է։ Եվ ես պնդելու եմ, որ միակ ճանապարհը, որը նորմալ լինի այս պահին, դա կառավարության հրաժարականն է, կառավարության հրաժարականը, և հրաժարականից հետո պրոֆեսիոնալ կառավարություն։ Դա միայն պրոֆեսիոնալ կառավարությունն է, որ կարող է լինի ազգային համաձայնության կառավարություն։ Մնացած դեպքերում քաոսի մեջ են գտնվելու միայն պրոֆեսիոնալ կառավարություն, և հստակ նպատակով, որ լուծել մեկ տարվա ընթացքում խնդիրները, նախապատրաստել երկիրը ընտրություններին։ Իսկ որ ընտրություններին պետք է նախապատրաստվել, այդպես է։
Իրականում այս օրենսգրքով ազգային ժողովը ընտրվում են լիդերները եւ իրենց ընկերները։ Պետք ունենք անպայման համանդրությունը փոփոխենք։ Համանդրություն փոխել չի նշանակում նախագահ առնած խորհրդարանական խորհրդական նախագահ։ Գիտեք ինչ, երկուսն էլ կարող են լինել հոյակապ, երկուսն էլ լինեն կատաստրոֆիկ։ Եթե դու ճունես այն տրամաբանական բարձ գործիքներ, որոնք կոչվում են հավասարակշռություններ, զսպումների մեխանիզմներ։ Հիմա օրենքների մասին որ ասում եք։ Դեք ինձ օրենք են բերում 3 ամսվա ասենք բյուջեն, որ մարդկանց պետք է աշխատավար ստա։ Կամ օրենքներ են, որոնք շտկումներ են։ Եվ եթե դու այդ սխալը չես ուղում, ինչ որտեղ մարդկանց թոշակը չի ասում ինչ որ բան։ Հիմա ես կարող եմ հայտարարել, քանի որ ես ասել եմ հրաժարական տա կառավարություն, ես այս օրենքները չեմ ստորագրում։ Դա կոչվում է նախագահի անգործություն։ Հիմա նա այս դեպքում, երբ որ եթե ես չեմ ստորագրում, 3 օրվա ընթացքում ազգային ժողովը նախագահ կարող է ստորագրի եւ օրենք դառնա։ Դա այդ դեպքում նորից կոչվում է էժանագին պոպուլիզմ։ Քանի որ ես ասել եմ, պիտի գնանք նախագահ իր զգացումները պիտի տանը պահի, գիտեք, երբ որ գասես հիմնարկը պիտի աշխատի տրամաբանությամբ եւ սառը հաշվարկով։ Զգացումները էական են, որտեղ միշտ մեր, բայց պետք է փակես։ Եվ մի բան, որից պետք է այս ինստիտուտը եւ նախագահ խուսափի անդա, դա պոպուլիզմն է։ Նախագահը պետք է ստորագրի նույնիսկ ճգնաժամի ժամանակ այն օրենքները, որոնք պետությանը պետք են։ Եվ ես պոպուլիստ չեմ լինելու։ Արսեն Սիմոնյան, անհատ ձեռներեց, իմ հարցը քաղաքական այդքան չէ, ինչքան վերաբերվում է հենց Հայաստանին։ Մենք ինչ ուղով ենք շարժվում, որն է մեր գաղափարախոսությունը ազգային, մենք ինչ արժեք ունենք աշխարհին տալու, չգիտեմ, ոչ զենք ենք արտադրում, ոչ բժշկության մեջ ենք լրիվ առաջատար, ինչ արժեք ենք մենք ներկայացնելու աշխարհին, որպես այդ ոլորտի մասնագետ, այդ ոլորտի առաջատար, ու ինչ քայլեր կարող եք դուք անել, որպիսի ամբողջ Հայաստանի պայծառ երիտասարդությանը համախմբենք այդ գաղափարի շուրջ։ Իրինա Փալևանյան, ես կուզենայի հարցնեի ձեր տեսլականը, ինչպիսին եք դուք տեսնում կրթական ոլորտը մեր երկրում, որտեվ վերջին իրադրություններից էլ պարզ դարձավ, որ կրթությունը բավականին թույլ հիմքերի վրա է եւ այն բարելքված վիճակը, որ ժողովրդի մեջ կա, այդ սև ու սպիտակ բաժանումները եւ նույնիսկ շատ թերացումներ, ինչպիսին օրինակ նույն ռազմարդյունաբերության եւ այլն, գալիս են հենց հիմքերի կրթությունը։ Շատ շնորհակալ կնեմ, եթե ձեր տեսլականը գոնե թե 10 տարվա կտրվածքով։ Շնորհակալություն։ Վերջապես պետք է որոշենք, թե մենք որտեղ ենք գտնվում։ Այս երկրին պետք է նախ եւ առաջ աուդիտ, այսինքն նորից վերահաշվարկել, թե մենք ով ենք, ինչքան նա սուտ մեր կյանքում կամ երևակայական կամ ցանկալի եւ ինչքանն է իրականություն, որի վրա կարող եմ կանգնեմ եւ այս երկիրը զարգացնեմ առաջ։ Եթե այդ աուդիտը չեմ արել բոլոր ոլորտներում իմիջայլուց, հա, բոլոր ոլորտներում, պետականաշինությունից մինչեւ բանակ, մինչև սպորտ, մինչև մշակույթ, մինչև կրթություն եւ նախ եւ առաջ կրթություն։ Նախ եւ առաջ կրթություն, որտեղ ապագան 21-րդ դարը, որի մասին խոսում ենք, եւ գյուղատնտեսությունը, եւ туриզմը, եւ էլեկտրոնային արդյունաբերությունը, եւ ինչ ուզեք, ամեն ինչ կախված է լինելու, թվայնացված է լինելու, կախված է լինելու, թե դու ինչքան էֆեկտիվ ես կարողանում կառավարել։ Դու չես կարող Հայաստանում մնաս միջնադարում, երբ որ աշխարհը գնացել է առաջ։ Հետևաբար կրթությունը կարևոր է լինելու եւ գիտությունը, որտեղ ապագան 21-րդ դարի, որտեղ դուք եք ապրելու, հենց դրա մասին է լինելու։ Եվ գյուղատնտեսության մեջ, եւ իրավագիտության մեջ Հայաստանը պետք է դառնա որակի երկիր։ Որակ, որտեւ փոքր ենք, եւ ինչ որ պետք է արտադրենք, պետք է լինի ամենաբարձր մակարդակի վրա, եւ մեր արտադրած ապրանքը լինի գրիչ, շոր, գյուղատնտեսական ապրանք, պետք է լինի ամենաբարձր մակարդակի, որտեւ քանակով մենք չենք կարողանալու մրցենք։ Ժամանակ եկել է, որ մենք իրական արժեքներին հավատանք, մտածենք դրա մասին։ Եկեք ճշմարտության աչքերին նայենք, ինչքան էլ հաճելի կամ տհաճ լինի այդ ճշմարտությունը, բայց դա ճանապարհը, պետք է կարողանանք ճշմարտության աչքերին նայենք, տեսնենք որտեղ ենք, այսպես կանգնենք ոտքերի, միասին գնանք։